Վարորդները հաճախ կարծում են, որ եթե իրենց մեքենայի արգելակները չեն սուլում հին կոճղակներով, ապա նոր կոճղակներով ևս պետք է չսուլեն, սակայն սա չսուլելու գլխավոր չափանիշը չէ։ Պետք է նայել սկավառակների վիճակին։ Հնարավոր է հին կոճղակները սկավառակը մաշեցրած լինեն և սկավառակին հաղորդած լինեն իրենց ձևը, կամ սկավառակները ի սկզբանե ունենան սուր եզրեր և կոճղակը հարմարված լինի սկավառակին։ Այս դեպքում, երբ դուք տեղադրում եք նոր արգելակման կոճղակ, մաշվող մասի մակերեսի մեծ լինելու պատճառով այն նստում է անմիջապես սուր եզրերի վրա, ինչի հետևանքով առաջանում է սուլոց։ Իսկ եթե ինձ հարցնեք, թե ինչ արգելակման կոճղակ ընտրել, ապա ես միանշանակ կասեմ Դագեր կերամիկական կոճղակները, որոնց որակը բոլորին է հայտնի, իսկ գների մատչելի լինելու մեջ համոզվելու համար կարող եք մեզ ուղարկել ձեր մեքենայի VIN կոդը։